Zira urmați urma casei de s-a stat zonă. Iertesc oare parte și ai tău de papi, ai gândit de și de valideară să Aleluia, aleluia! Chez mai ele o mulțiuna spații Sion, el chez la țina vot Ierusalem. Între spații de saiu marcă răciunițe. Ai spese asuntele. El chint mi matorne, el chint mi vot chei patvandane. Inci tu împidi și nechint samar, asumetele. El cam im hangestian tehnici pisim pidi linii. Ce vor ai tamen din zărcă patrasteți? Եվ ամեն ինչ իմն է, ասում է Տերը, ու ես ում եմ նայելու, եթե ոչ հեզերին ու խոնարհներին, եւ նրանց, ովքեր դողում են իմ խոսքից, բայց անորենը, որից ես ես ուապելու, նույնն է, թե մարդ ու ջանք է ջարջարդում, իսկ նա, որ ոչխար ես ուապելու, նույնն է, թե շուն է մորթում, իսկ նա, որ ընտիր արյուր է ընծայաբերում, նույն է, թե խոզի արյուն է թափում. Իսկ նա, որ հիշատակների խնկարկման համար կնդրուկ է մատուցում, նույն է, թե հայոյում է. Նրանք ընտրեցին իրենց ճանապարհները և իրենց այն գարշելի բաները, որոնք ախորժելի էին իրենց հոգիներին. Ու ես պիտի բռնեմ նրանց խաբեությունները և հատուցեմ նրանց ըստ իրենց մեղքերի, որովհետև կանչեցի, բայց ինձ չլսեցին, խոսեցի, բայց ականջ չդրին, չարի գործեցին իմ առաջ, և ընտրեցին այն, ինչ ես չէի կամենում։ Տիրոջ պատգամները լսեցեք դու, որ դողում եք նրա խոսքերից, ով մեր եղբայրներ, խոսեցեք ձեր ատելիների և ձեր զզվանք պատճառողների հետ, որպեսզի փառավորվի տիրոջ անունն ու այն հայտնվի ձեր ուրախության ժամին և նրանք ամաչեն։ Հավաղակի ձայն է հնչում քաղաքից, ձայն տաճարից, տիրոջ ձայն է դա, որ պատժով է հատուցելու թշնամիներին։ Քանի դեռ հրդին չէր ծնել, քանի դեռ երկնքի ցավերը չէին հասել, նա ազատվեց և ծնվեց մի արուզավակ, ով է լսել, ով է տեսել այդպիսի բան, որ երկիրը մեկ օրում ծննդաբերի և մի անգամից մի ամբողջ աստծնվի, քանզի Սիոնը երկունքի ցավով բռնվեց և ծնեց իր մանուկներին. Ես տվեցի քեզ այդ լույսը, բայց դու ինձ չհիշեցիր, ասում է Տերը, միթե ես չստեղծեցի ամուլին և ծննդկանին, ասում է քո Աստվածը, ուրախացիր Երուսաղեմ, և դուք էլ հավաքվեցեք, որպեսզի ցնծակ նրա մեջ, ամենքդ էլ, որ սիրում եք նրան և սուք եք մտել նրա համար, խնդացեք և ուրախացեք միասին, պիտի սնվեք և ագենակ նրա մխիթարող ստինքներից, և կուշտ ու պինդ վայել պիտի առնեք նրա գալիք փարքից, այսպես է ասում Տերը, ահա ես դեպի նրանց պիտի դարձնեմ խաղաղությունը, ինչպես գետ և հեթանոսների փարքը, ինչպես հորդահոս հեղեր, իրենց ուսերին առած նրանք պիտի բերեն դրանց մանուկներին և իրենց ծնկներին դրած պիտի գգվեն նրանց, ինչպես որ մայրն է գգվում իր մանկանը, այնպես է պիտի գգվեմ ձեզ, և դուք պիտի մխիթարվեք Երուսաղեմում, պիտի տեսնեք և պիտի խնդան ձեր սրտերը, ձեր ոսկորները դալար խոտի պես պիտի ծաղկեն, տիրոջ ձեռքը պիտի հայտնվի իր բարեպաշտներին և սպառնա անհավատներին, ահա գալու է Տերը ինչպես կրակ և նրա կառքը ինչպես մրիկ, որպեսզի բարկությամբ տա իր հատուցումը և կրակի բոցով իր արհամարանքը, քանզի համայն երկիրը պիտի դատվի տիրոջ կրակով և ամեն մի մարմին նրա սրով, շատերը պիտի վիրավորվեն տիրոջ ձեռքից, նրանք, որ իրենց սրբում և մաքրում են իրենց պարտեզների ու սրահների մեջ, որ ուտում են խոզի միս, պիղծ բաներ և մուկ, նրանք միասին պիտի բնաջնջվեն, ասում է Տերը. Ես նրանց գործերն ու խորհուրդները գիտեմ, պիտի գան, որպեսզի հավաքեն բոլոր ազգերի բոլոր լեզուները, թող գան և տեսնեն իմ փառքը, նրանց վրա նշան պիտի թողնեմ,
Նրանց միջից փրկվածներին պիտի ուղարկեմ ազգերի մեջ, դեպի Փարսիս և Փութ, դեպի Լուդ, Մոսոկ և Թոբեր, դեպի Հելլադա և հեռավոր կղզիները, որոնք չեն լսել իմ անունը և ոչ էլ իմ փառքն են տեսել, նրանք պիտի պատմեն իմ փառքն ու իմ անունը ազգերի մեջ. Եվ ինչպես որ Տիրոջ տան Իսրայելի որդիները սաղմոսներով մատուցեցին ինձ իրենց նվերները, նրանք բոլոր ազգերից Երուսաղեմ սուրբ քաղաքը Տիրոջն ընծա պիտի բերեն իրենց եղբայրներին կարգերի վրա հեծած, շքեղազարդ երով ու հովանոցներով հանդերձ, ասում է Տերը. Եվ նրանցից են վերցնելու ինձ համար քահանաներ և ղեկտացիներ, ասում է Տերը. Ինչպես որ նոր երկինքն ու նոր երկիրը, որ ես եմ ստեղծում, մնալու են իմ առաջ, ասում է Տերը. Այդպես մնալու է և ձեր սերունդը. Եվ այդպես պիտի լինի, որ ամսից ամիս ու շաբաթից շաբաթ յուրաքանչյուր անձ պիտի գա Երուսաղեմում իմ առաջ երկրպակելու, ասում է Տեր Աստվածը. Պիտի ելնեն ու տեսնեն իմ հանդեպ հանցանք կատարած մարդկանց ոսկորները, քանզի նրանց որդը չի մեռնելու, նրանց կրակը չի հանգչելու, նրանք հայտնի պիտի լինեն բոլոր մարմնավորներին. Ուղ տզդիկ և կատարեցեք Տիրոջ Աստուծո մերով ամենակյան որ շուրջ եղեք ձնորով։ Ընթերցվածս Պողոս Առաքյալի Պողոսացիներին ուղված թղթից է։ Զգույշ եղեք, չլինի թե մեկը ձեզ գրավի ճարտարամտությամբ և սնոտի խաբեբայությամբ, դրանք մարդկային ավանդության և բնության տարերային ուժերի վրա են հենված և ոչ Հիսուս Քրիստոսի ճշմարիտ վարդապետության վրա, քանի որ նրա մեջ է բնակվում Աստվածության ամբողջ ինքնությունը մարմնապես։ Դուք էլ եք լցված նրանով, որ գլուխն է ամեն իշխանության և պետության, նրանով դուք անձեռագործ թրպապությամբ թրպատվեցիք հավատով, մեր կանալով մեղանչական մարմնից Քրիստոսի թրպատությամբ, տաղվելով նրա հետ մկրտության մեջ, դրանով իսկ նրա հետ հալություն առաք Աստծու զորությանը հավատալով, որը նրան հալություն տվեց մեռելներից, և ձեզ, որ մի ժամանակ մեռել էիք մեղքերի և ձեր մարմնի անթրպատության մեջ, կենթանացրեց իր հետ։ Նա ներեց մեզ մեր բոլոր հանցանքները և ոչնչացրեց հրամաններով հաստատված այն պարտանուրհակը, որ մեր դեմ էր, վերացրեց այն մեջտեղից և մեխեց խաչապայտին։ Իշխանություններին և պետություններին զինաթափարեց, հրապարակավ խայտառակեց նրանց պարտության մատնելով Քրիստոսի միջոցով նրա հարության։ Ուրեմն թող ոչ ոք ձեզ չդատապարտի ուտելու կամ խմելու, տոնական օրերի, նորարուսնի կամ շաբաթի հարցում, որոնք գալիք բաների ստվերներն են։ Բուն մարմինը Քրիստոսն է։ Թող ձեզ չխափի ոչ ոք, որին հաճելի է խոնարհ ձևանալով, հրեշտակներին պաշտամունք մատուցելով, դեռ չտեսած բաներին միջամուխ լինելով, անտեղի հպարտանալ մարմնական մտածումներով։ Այդպիսին չի կարող կապված լինել գլխին, Քրիստոսին, որից ամբողջ մարմինը հոդերով և ոդակապերով հաղորդակցված և միակցված իր աճումն է ստանում այն աճումով, որ Աստծուց է։ Եթե մեռա Քրիստոսի հետ և այս աշխարհի տարերքի իշխանությունից դուրս եկանք, էլ ինչու աշխարհում ապրող էակների նման հետևում է կանոններին ասելով, մի մոտեցիր, մի ճաշակիր, մի դիպչիր, քանի որ այդ բոլորը գործածվելով ապականվում են ըստ մարդկանց պատվիրանների և վարդապետության։ Նրանք կարող են իմաստուն ձևանալով իրենց ինքնական կրոնով, խոնարհությամբ և իրենց մարմնի խստակեցությամբ, բայց այդ բոլորը մարմնական ցանկությունները զսպելու համար ոչ մեկ արժեր չեն ներկայացնում։ Եթե հալություն առաք Քրիստոսի հետ, ապա փնտրեցեք վերին բաները,
Այնտեղ որ Քրիստոս նստած է Աստու աջ կողմը, վերին բաների մասին խորեցեք, եւ ոչ թե այն, որ այստեղ երկրի վրա է, քանզի մեռած եք, եւ ձեր կյանքը պահված է Քրիստոսի հետ Աստծո մոտ. Իսկ երբ Քրիստոս ձեր կյանքը հայտնվի, այն ժամանակ դուք էլ նրա հետ կհայտնվեք հարքով։ Սպանեցեք ուրեմն ձեր երկրավոր ցանկությունները, դեն գցեցեք բորնկություն, բղծություն, հորի կրքեր, չար ցանկություն եւ ագահություն, որ կռահաշտություն է։ Դրա համար է, որ անհնազանդ որդիների վրա գալիս է Աստծո բարկությունը։ Դուք էլ էիք մի ժամանակ ընթանում այդ մերկերով, երբ ապրում էիք դրանց մեջ։ Այժմ դուք ևս թոթափեցեք այդ բոլորը՝ բարկություն, զայրույթ, չարություն, հայհոյություն եւ խեղկատակություն ձեր բերաններից։ Մի ստեք միմյանց, հանեցեք ձեր վրայից հին մարդուն իր գործերով եւ հագեք նորը, այն որ նորոգված է գիտությամբ ըստ իր արարչի պատկերի։ Այլևս չկա հրյա, ոչ էլ հեթանոս, թրպատություն եւ անթրպատություն, բարբարոս, սկութիացի, ծառա, ազատ, այլ Քրիստոս, որ ամեն ինչ է, ամեն բանի մեջ, որպես Աստծո ընտրյալներ, սրբեր եւ սիրելիներ, հագեք ուրեմն գուտ, ողորմություն, քաղցություն, խոնարհություն, հեզություն, համբերատարություն, հանդուրժելով միմյանց, ներելով միմյանց, եթե մեկը մյուսի դեմ գանգատ ունի, ինչպես Աստված Քրիստոսով ներեց ձեզ, նույն ձևով արեք եւ դուք, եւ այս բոլորի վրա հագեք սերը, որ կապն է կատարելության, եւ ձեր սրտերում թող հաստատվի Քրիստոսի խաղաղությունը, որին եւ կոչվեցիք մեկ մարմնով, եւ գողություն մատուցեցեք։ Թող Քրիստոսի խոսքը բնակվի ձեր մեջ առատապես, որ կատարելով իմաստության ուսուցանեք եւ խրատեք միմյանց սաղմոսներով, օրհներգություններով, հոգեոր երգերով եւ երախտագիտությամբ, օրհնելով ձեր սրտերում Աստծուն։ Եվ ինչ որ անեք, խոսքով եւ գործով, բոլորն արեք Տեր Հիսուսի անունով, գողություն մատուցեցեք նրան Աստծուն եւ Հորը։ Ալելույա, ալելույա, հավաքեցեք արտեր ամենաերկիր, ծառայեցեք կյանքն գաղութիւն։
Ye fai vor nestini veranu
Մեր մարդկանց, եվ ասն մերով պրկության, իչա
երկնի մարմացա, մարդացա, ծնավ կատարել ապես, իմ այրամա սրպով ուսեն, հոգովը սրպով, որով է արս մարմին, ծոքի և զմին, և զամենայի որին չէ իմար, ժշմարդ ապես և ոչ կարդյով, չար չարյալ, խաչյալ, թաղյալ, երորդավուր հարության, երդավ երկինս մարին մարունով, նստավնդաշ մեհոր, արդոսին մորին մարունով և պարոքոր, իդադելս կենթանիս և զմերյած, որով թակավորության ոչգով աղջան, հավատան, եմ իմ խոքի, անետ եվի կատարյած, Եվ ավետ առանց, որ էչ մի հոր դանան, Քարոզյար զարակյարսն, վերնակեցավ Հիսուսն, Հավատան, երի մի միայն, ընդհարական և առակելական, Սուրկ եկեղեցի, իմի մկրտություն, ապաշխարություն, Եկավություն և իթողություն մեղաց, իհարություն ներոս, իդաստաստան հավիտենից հոգվոս և մարգոս, արդայություն երկնից և իկյանսն հավիտենականց։ Իսկ որ պասեն է երբեմն ոժան ոչ էր ոտին, ամ էր երբեմն ոժան ոչ էր սուրպոտին, ամ թե ոչ հեց եղեն, Ապ հայրմեն էութեն է ասեն իներ զորդին աստուծո և կանսուրդ պոտին։ Եվ թեր թոխոխելի թեն կամ այլ էրելիք, զայնպիսի սնզով է ընդհարական և առակելական սուրդ եկերացի։ Իսկ Եվ եվս աղաղությանս տեր աչեսում, Եվ եվս աղատով աչեսում, Եվ խնձեսում կիպյակրանսուսը, Եվ խրջեմ են մե Իսուսը Քրիստոսը, Իժամուս պաշտամը եվ աղոտիս, Ձիաժանին դրնության հասը, Դրից հետ եվ զայնի աղաշանած մերոս, Հնկարցիս Հոցես անցնս վեր, որ մեզ հիվ է ամել, աղոտն է եվ խնդրված կամ են այն ժամըցեն առաջի մեծի տերության նորավ, Եր նատաց է մեզ միապանգիով, ալասոր և ատարության վաստակելի գործս բարյան, դրիզովորմության Իտյանեք հրծեսում, շնորյադեր, Ասրեջ տակ հավանության պարպան անձացներոց, Իտյանեք հրծեսում, շնորյադեր, Ասկավություն և ասողություն անձանացներոց, Իտյանեք հրծեսում, շնորյադեր, Ասըրպով աչի մեծ եվ կարող զրություն Հասըն ճշմարիտ և սուտ պալատույցներով, աստերը աչեսուտ։ Սեր որմյակ ես կյանըցանց երինց ու դեր որմյակ, դեր որմյակ ես որմյակ։ Որպես և որպես և ամեն, ամեն այն շամ, արդում գացեք, կանզի չեք գիտեր կանուտերը երբ կա և ուսեր թուրը հատ է։ Այսօրվա խորհրդատության իբրև բնապան հետ խորհրդատության այդպես որոշեց Պարաշոտը, որ այս բնապանը ամենաճիշտը։ Ես ալբինազարգելով անիկար ձերը տարը։ Այս նախ կարնավետարանին անդրակավնալը
եւ նախքան մեր այս օրվա միջերում անդրադառնալը բավական հիվանդակին եւ ցանր վիճակի մեջ եղող մարդիկ կան, որոնք հատուկեն ահոտներ կխնդրեն, ուրեմն խնդրում են, որ Երանի համար հատուկ ահոտ կատարվի, նաեւ խնդրում են, որ Նվարդի համար հատուկ ահոտ կատարվի, նաեւ Արամիկի համար ահոտ կատարվի, 4 տարեկան Նաիրայի նաեւ ահոտ կատարվի։ Ինչպես հաճախ ասած եմ, ձեր բոլոր ահոտները, ընտրակները, որ մեզին կհասնին, անոնք մշտական ահոտի բարդավորության տակ են, նաեւ մենք բոլորս իրար ահոտելու պետք ունենք, կարիք ունենք։ Կրկին անգամ անունքով եւ որդվով եւ հոգուն սրբով ամեն։ Այսօրվա ավետարանական հատվածը, սիրելիներ, մեզի գուկա Մատթեոս ավետարանիչի 22-րդ գլխում 34-րդ համարեն մինչև ավարտը, նաև 23-րդ գլուխը իր ամբողջությամբ, որոնք ընդհանրապես վերջին հորդորակներու մասին խոսին եւ ամեն մեկ վերնակիրը իր յուրահատկությունը ունի։ Եկեք շատ արագ անդրադառնանք եւ անցնենք օրվա խորհրդի։ Առաջին սիրելիներ, եթե կարոզեն ավելի կարևոր նյութ ունիք, կարոզեն Աստծո խոսքեն ավելի կարևոր նյութ ունիք, այդ նյութը բարձրացան ասեք, մեզի մենք ածերդ ընկեր դառնանք։ Իսկ եթե Աստծո խոսքեն ավելի բարձր չէ, միտ խնդրեմ, որ բոլորդ լրեք եւ Աստծո խոսքը լսեք։ Իմ խոսքս չէ, Աստծո խոսքը լսեք։ Մեծագույն պատվիրանի մասին կխոսին։ Երբ պարիսեցիները լսեցին, թե Հիսուս սատուգեցիները բաբանցեցուցեր են, իրարուքով եկան, անոնցում են մեկը, որ Մովսիսական օրենքի մասնակետ մներ, Հիսուսը փորձելու համար հարցուց։ Տեսնենք, ինչպիսի նեկության կմոտենան հարցին, մասնակետ, Մովսիսական օրենքներում մասնակետ է։ Եվ գարսնեին են, Վարդապետ, օրենքի մեջ, որն է մեզակուն պատվիրանը, Հիսուսը սավանոր։ Սիրեք ու դեր Աստվածը ամբողջ սրտովդ, ամբողջ հոգիովդ եւ ամբողջ մտքովդ։ Ասի գայ է մեզակույն եւ կարեւորակույն պատվիրանը, գսե Հիսուս։ Եւ գշարնագե, երկրորդը ադուր նման է, գսե սիրե ընկերդ քո անցիդ պես։ Աստեղ հունը ուրիշտեղ, ուրիշ նպատակ սկսավ հետապնդել Քրիստոս։ Այս երկու պատվիրաններեն գաղյալ են ամբողջ օրենքը եւ մարգարեներու ուսուցումները։ Գսե Հիսուս Քրիստոս։ Արդյոք այդպես է։ Անգասկած, անպայման այդպես է, որովհետեւ եթե դու գսիրես Տեր Աստվածը քո ամբողջ սրտովդ, ամբողջ հոգիովդ, ամբողջ մտքովդ, այսինքն բան չմնաս, որ քեզ մեջ դուրս է, ամեն բան քո մեջ դե։ Գսե ամբողջ սրտովդ, ամբողջ հոգիովդ եւ ամբողջ մտքովդ, բան չմնաց չէ հիշված։ Այսինքն դու իբրե մարդ իր քո ամբողջությամբ, որ Տեր Աստվածը կսիրես, բացարձակ սիրով, անխարթախ սիրով, անգասկած սիրով, որովհետև ասոնք ամբողջը մտքի, հոգի եւ մարմնի հետ կապված երևույթներ են, ամենամեծ պատվիրանը կատարած կլինես, որովհետև Աստծո հետ եւ որ կապվածություն ունենաս, սեր ունենաս անոր հանդեպ, նաեւ իր ճամփուն մեջ կգտնվես, իր ճանապարհով կգալես։ Բայց Քրիստոս ավել ցույց այդտեղ ասավ, սիրեք ու ընկերդ քու անցի պես։ Եվ որովհետև այդտեղ մասնակետներ կային,
Եվ գահասկնային, թե Քրիստոս ինչս էլ գուզեր, ամբողջը գրգին անգամ բաբանցեցան։ Ինչու, որովհետև Քրիստոս իրենց հիշեցուց, որ եթե դուք միան ձեր ունեցած կարողությունները քերի վեր տեսնելով բոլոր ժողովուրդը նսեմացնեք, փոքր աչքով կդիտեք, մեղավորի աչքով կդիտեք, եւ դուք ձեզ անմեղներու շարքին կտնեք, այդպես չէ։ Սիրեք ու ընկերդ քո անձիդ պես։ Այսինքն, սիրեք ու ընկերդ քո անձիդ պես ինչ կնշանակի։ Երբ կտեսնես քո ընկերդ մեղքի մեջ է, մեղավոր է, օրենքը չգիտեր, ասենք, մովսիսական օրենքը չգիտեր, անոր պետք է քո անձիդ պես սիրես։ Եվ անոր քո անձիդ պես ծառայություն ունես։ Բողոս արաքյալի նամակներում մեջ կգրե, այդ նամակը ընդհանրապես բսակատրության արարողության մեջ կգարտամ։ Գսե քո գինը ցիրեք ու անցիդ պես։ Գամեք ինձ ինքին կգադե։ Ամեն մարդալ գսե գսունուցանե եւ գխնամը իր մարմինը։ Ինչպես նաեւ գսե Քրիստոս գսունուցանե եկեղեցին իր մարմինը, որուն անդամներն են բոլորս, անոր մարմինեն ու ոսկորներ։ Այս հիշեցումը Պողոս արաքյալ գրգին անգամ այստեղ են սերած, Քրիստոսի խոսքին սերած գհիշեցնեն, որ դուն քու անցիդ պես պիտի սիրես քու ընկերը։ Քու ընկերը ով է։ Նախ ընկեր պարը ինչ ասել է։ Ընկեր միասին ուտով ասել է, չէ՞։ Ընկերագուր, ընկեր, գերագուր ուտով։ Այսինքն քու գյանքը իրեն է անցուցած անցմը։ Քու իր հետ տրած ընկերությունը։ Սա հարազատության մեկ երևույթ մնի։ Եթե դու քո ընկերդ քո անձիդ պես սիրես, արդեն ամբողջացած կնաս։ Եվ դաղավին չի բավարարվի Քրիստոսի խոսքով, լսի ամբողջ ուսուցումները կատարած կնաս։ Ամբողջ ուսուցումները կատարած կնաս։ Եվ այսինքն շատ մեծ վկայություն մնա Քրիստոսի կողմեն այս խոսքը։ Եկեք սիրելիներ, մենք մեր դգար միտքով ասպես մեկ հատ Քրիստոսի խոսքը սերդենք։ Սիրեք ու դեր Աստվածը բոլոր մտքովդ, հոգիովդ եւ մարմնովդ եւ սիրեք ու ընկերդ քո անձիդ պես։ Արդյոք այսպիսով կյանքը կանողջանա։ Հաստատ կանողջանա։ Որովհետեւ երբ դու քո ընկերդ քո անձիդ պես սիրես, ի՞նչ կնշանակի։ Իրեն արդեն ամեն տեսակ ծառայություն կտաս, ամեն տեսակ զոհություն կտաս։ Ինչու՞, որովհետեւ գսիրես։ Հաջող ասացեք, սեր ինչ կնշանակի, եթե ոչ զողություն։ Սեր ինչ կնշանակի, եթե ոչ դա, միան դա։ Ուրիշ բան չգիտես սեր։ Արդեն չգիտես, միան ու դա։ Եթե քո ընկերդ քո անձիդ պես սիրես, արդեն քերակույնին հասած կլաս, քու փոխհարաբերության մեջ եւ ծառայության մեջ։ Անոր համար Քրիստոս երկրորդ այս օրենքը կամ երկրորդ պատվիրանը հիշեցնելով կամ փոխչացնե այն մարդկանց մտքին մեջի չարությունները, որ անոնք հատուկ մասնակետ բերին, օրենքի մասնակետ բերին, որպեսի Քրիստոսին խափանեն եւ իր աշխատանքը մռոտեցնեն։ Բայց եւ այնպես, որովհետեւ Քրիստոս մարդու փրկությունը գուզեր, որովհետեւ Քրիստոս մարդու դիղմեն դուրս ելնելը գուզեր, անոր համար ոչ մեկ ժամանակ ոչ ուժ օգտագործեց, ոչ սուրբ օգտագործեց, ոչ ոչ մեկ զրահ օգտագործեց, այլ սիրո խոսք օգտագործեց։ Որովհետև սիրո խոսքեն ավելի զորեղ փակ չկա։ Այսուհետ չէ որ սեր գսեն ամիջավես մեր միտքը պետք է տա Աստված, որ ինքը սիրո աղբյուր է։ Իսկ եթե օրինակներ փնտրեն ավետարանի մեջ, ծայրե ծայր այնքան օրինակներ կա, անոնց մեկ հատը կոնե հիշեն, Պողոս արաքյալ հիշեցնե մեզի գսե, եթե աշխարհի լեզուները գիտնաս, բժշկություններ ունես, եթե լեզուները փոխադրելու կարողություն ունենաս ու սեր չունենաս, բարամ ծնցղայի գնմանի սկսե։ Բարամ ծնցղայի գնմանիս, եթե սեր չունես։ Որովհետև գիտությունը ուրիշ բան է, սեր ունենալ ուրիշ բան է, ուսումը ուրիշ բան է, սեր ունենալ ուրիշ բան է։ Ասի ճիշտ ինչին գնմանի, անցյալները հանդիպեցան մեկումը, աստվածափան է, գայերան աստվածը փան, բայց ավա չունի, այսինքն սեր չունի, գիտություն ունի,
Այնքան լավ գիտություն ունի, որ ուղղակի ես հիասկանչ կլսեի զին։ Շատ լավ գիտություն ունի, բայց հավատ չունի։ Անոր համար խոսեցանք, որ Տեր Աստված իր մեջ այդ հավատքի լույսը ցանե, որպեսզի եւ Աստվածաբան լինի եւ նաեւ սիրո բան լինի։ Հաջորդ պարբերությունը սիրելին է Քրիստոսի անձին մասին է։ Գսե, որու որդին է Քրիստոս։ Հիմա եթե որու որդին է Քրիստոս բառը հետապնդենք եւ երթանք 5 գդակարանի փաստարկություններուն վրա, այստեղ Քրիստոս ինքը կհարցնի՝ ով է։ Ասեք պեսնա։ Անոնք տանան իրենք ձեն Դավիթի որդին։ Դավիթի որդին է Քրիստոս։ Բայց գսե Սամոսներում մեջ դարօրինակ բան գրված է, նայեցեք ինչ գսե։ Դերը իմ դիրոջը սսավ։ Աջ կողմս նստեր, մինչև որ դշնամիներդ ոտքերուդ տակ թնեմ որպես բան բան տան։ Բայց առաջին դողն է կարևորը։ Դերը իմ դիրոջը սսավ։ Դավիթ մարգարի որու կանդրադարը։ Որու գխոսի այս խոսքը, որու գուխի այս խոսքը։ Շատ բարձ է։ Դերը իմ դիրոջս։ Այսինքն երկնավոր հայրը Հիսուս Քրիստոսին գանդրադառնա։ Երկու դերերու մասին գանդրադառնա։ Դերը իմ դիրոջս սսավ աչքովս նստի։ Այսինքն Աստված որդին սսավ, հայր Աստված որդին սսավ իմ աչքովս նստի։ Ատկան բարձ է։ Իս Քրիստոսի անձին մասին եթե պիտի անդրադառնանք, Քրիստոս ով է։ Ով է Քրիստոս։ Մեր փրկիչն է։ Մեր փրկիչն է։ Մեզ համար ամենահարազար, ամենամոդիկ մարդու փրկության, մարդու հոգիի փրկության, մարդու հավիտենականության մեջ փոխադրելու Մարդը Աստծո ներկայության մեջ դանելու, մարդը աչքով մնստեցնելու դիրոջ, միակ անձինքն է։ Մեր փրկիչն է։ Եվ անոր համար նաև իր զողողությունը կատարեց, իր սիրո արդյունքը կատարեց։ Խաչվեցավ, որպեսզի մեր մեղքերը քաղվին իր թափած սուրբ արյունով։ Ես աշխատ կփորձեմ հավանցիկ անցնել, որպեսզի ավելի ճերմարենք։ Հաջորդ պատմությունը, որ 20-րդ գլխով կսկսի, 20-րդ գլխով կսե ըստ ուշացում օրենքի ուսուցիչներն եւ պարիսեցիները։ Եվ այստեղ մեզի հաջորդ պատմությունն համարյա նույն տասներակչական, բայց ավելի ծանր ոճով խոսակցություն է, որոնց մեջ մենք ինչպես ունին երանիները, Մատթեոս ավետարանի չլերան կարոզին մեջ մեզի գրիշեստը երանիները, այստեղ վայերը կան։ Այստեղ վայերը կան։ Այդտեղ երանիները, այստեղ վայերը։ Իսկ 20-րդ գլխուն առաջին բաժինը գսե։ Աբա Հիսուս ժողովրդին և իր աշակերտներուն ըսավ։ Մովսեսի աթոռը նստան օրենքի ուսուցիչներն ու պարիսեցիները, իրենց ըսածներուն հնազանդեցեք և կատարեցեք զանուն, սակայն մի ընեք, ինչ որ իրենք գնեն, որովհետև անոնք կսորվեցնեն, բայց չեն կատարել։ Հասկանում պիտի փավար արիմ իբրև ընթերցանություն։ Ուրեմն դակավին կշարունակե Քրիստոս և սրա նման մեկ երկու բաներ կհիշեցնե։ Անոնց մեջ ամենակարևորը գիտեք ինչ է։ Եսե դուք կնմանիք այն քերեսմաններուն, որոնք դուրս են սպիտակացված ներկերով, գեղեցկացված բարմաններով, զարդերներով քերեսմաններ են, բայց անոնց մեջը նեխած է, մերել կան, որտնոտած ոսկորներ կան, որտնոտած մարմին կան։ Անոնց կնմանցնե պարսեցնեն։ Արդյոք ճիշտ է Հիսուս Քրիստոսի աշքան ձանր և հիմնական խոսքերը։ Դագավին այդ վայելու մեջը քանի բաներ կան, գոնե մեկ հատ ասենք, վայ ցեզի գսե օրենքի ուսուցիչներ և պարսեցներ, որ երկնքի արքայությունը կփակեք մարդոց առջև, դուք չեք մտնել և թույլ չեք տա նրանց, որ մտնեն ներս։ Ասինչ ահավոր բան է, եթե այս աստահատասյունը մեկնենք, կտեսնենք, որ այդտեղ
Փարիսեցիները, այսինքն, մեկ խոսքով, օրենքներ, ձանր բարդականություններ կտրեն ժողովրդին վզին, իրենք չեն կորզատրել։ Արդեն իրենք չկորզատրելով, այդտեղ չեն գնալ մտնել։ Եվ որովհետև ժողովուրդը ձանր փերները չի գնալ կորզատրել, անպայման մեղքի մեջ պիտի մնա, ինքը այդտեղ պիտի մնա իշխանավոր, պիտի ասի, հա, դուն ասի ինչ մեղք ունի, հա, դուն ասի ինչ պատվիրանը ամբողջական չունի, և ինքը իր թիրքը պիտի պահի։ Անորամար գսե, վայ ցեզի օրենքի ուսուցիչներ, որ հրապարակներում վրա միայն փարեղներ, ողջուններ ընդունելու համար կպտտիք, և այսպես կանի մտեսակ վայրու մասին կանդրադառնա։ Ինչու՞ գսե Քրիստոս ասոց։ Այս խոսքերը ինչու՞ գարդասար է Քրիստոս, և ասկան ձանր և հեկտանքով, և ասկան հանդիմանական ոճով խոսի իրենց, որովհետև գսե Մովսեսի աթոռի վրա նստա։ Այսինքն օրենքը ցեր կարին, օրենքը օգտագործեցին իրենց անձերուն համար, իրենց բարգավաճումի համար, իրենց կրվանները լեսնելու համար և ոչ ուրիշ բան։ Մեկ հատ երևույթ ունի հրեաները, չեմ գիտեր, եթե հերադեսին եմ կամ դեղեմը անդրադարձած եք, ասպես ճակատնում քառակուսի, ասպես դուք ունի կապանի, քրաբան ունեցեն անոր, անոր մեջ ասպես երիզներ կան, որոնց մեջ ասվածած շնչեն հինգ դեղարաներ, քրություններ կան, այդ քրությունները հոզ է դեղված։ Յուրահատուկ նոներով ընթացքին անիկա ճակատում կգաբեն բարանով և նամ սաղցերգին կգաբեն և այդպես հատուկ այսպես շարժիրով բաշտամում կրել մեկ խոսքով։ Բայց այդ երևույթ հիմա պատկերալուս եք ես ճակատից, որ այսպես պահում կաբած ընդան, ամեն մարդու ուշադրությունը պիտի քրավեմ, չէ՞, ամեն ուշադրությունը պիտի քրավեմ, ես պիտի թարնամ գորիզը։ Ամեն մարդ ինձ մոմ հետաքրքրված է, վայ, ինչ լավա։ Բայց ես արդեն ուրիշներով քայտախություն պատճառ ունեմ։ Ինչու՞։ Որովհետև երևույթներով կսպավիմ, եղևով կսպավիմ, արդագինով կսպավիմ, և միջուկին մասին չեմ ամտրատվում։ Միջուկը մեզ ինչ գսե։ Միջուկը գսե մարդու փրկության ծրագիրին համար Աստված ամեն բան պատրաստեց։ Նայեցեք, հրգեց արագը, այդ մշակներու արագը, մշակներու արագին մեջ արդեն հստակ որեն մեզի կհիշեցնե Քրիստոսը։ Գսե մարդ մգար, որ հողեր, դարաստեր ուներ, բաշտոնյաներ ուներ, իրեն բաշտոնյաները ըղրգես որպես երթան հաշիվ բերել, հանկարծ այդ փամորները սպանեցին իրեն։ Ուրիշներ ըղրգես, գրգին անգամ սպանեցին, երրորդ անգամ սա իմ զավակս ըղրգեմ, թերևս քիչ մգամշտան որ իմ զավակս է։ Հազին իր զավակը կնաց, ասում կսկսան չար մտածել, ասելով որ ասիկա ժառանգորդն է, եկեք սրա նման մեջ տեղեն վերցնեք, որ ժառանգորդը չմնա։ Անորանը սպանեցի։ Վեցին օրը, երբ որ հաշվի օրը կա, ինչ պիտի ընե այդ մարդը, ինչ պիտի ընե այդ հողադերը, ինչ պիտի ընե այդ հողադերը, հողի մեջ աշխատող այդ փամորները, ինչ պիտի ընե, ինչպեսի հաշիվի։ Ավասիկ, Աստծո սիրելիներ, կգանք և կգաբենք այսօրվա վերնագրին։ Այսօրվա վերնագիրը ինչ է, Իֆրեմ Գիրակի, Քալստյան Գիրակի։ Այսօր առավոտ մեկը գսել հոգե Քալստյան Գիրակի, չէ, Քալստյան Գիրակի չէ, Քալստյան Գիրակի։ Հոգե Քալուստը հարուտել են 40 օր վերջը, չէ՞։ Ադիկա ուրիշ բաղկություն է, 40 առավել 10 օրեր ետ հոգե Քալստյան օրը, իսկ այս գիրակի Քալստյան է։ Քալստյան ինչ կնշանակե, մեկը կա պիտի քա ասել են։ Քրիստոսի երկրորդ Քալուստի մասին կարդալ։ Ավասիկ սիրելիներ, մեր հայրապետներում, մեր սուրբ հայրապետներում բծախնդրությունը այս մեծ բահի ընթացքին ամեն մեկ գիրակին անվանակոչությունը որրած է, և վերջնտեր գիրակին ինչն է Քալստյան գիրակին։ Ուրեմն, մարդ կպատրաստվի, ըսկիզբը Աստծո ներկայության մեջ էր, թուն փարեկ ընդհան էր, ամեն մարդ ուրախ էր, զվարճության մեջ էին, դիրոշ ներկայության մեջ էին, հաջորդին արդաքսվեցանք տրախտեր, որովհետև անհնազանդ եղան, և որովհետև մեր սահմանները չճանցան։ Վերջին անարագի գիրակին եկա, որպեսզի այդ անարագի որդին ունեցած զղջման
իր ունեցած չարամնդության, իր ունեցած մսխումին եւ այլ ադով բոլորը մեզի սորվեցուց անարագի գիրագիով։ Հաջորդը դնդեսի գիրագին էր, դնդեսելը սորվեցուց, թե ինչպես մենք աշխարի մամոնային դիրոջ սերը միջային, անիգա սորվեցուց մեզի, անցյալ շաբաթ գիրագի օր մենք սորվեցանք նաև թադավորի բարական, որ մենք մեր ունեցած աշխատանքին մեջ պիտի չի ընգրգինք, պիտի չի զզվինք, պիտի չի ցանցրանանք, պիտի չի հուսահատինք, մշտական միտաշխատինք, մշտական պիտ պահանջենք, ինչպես որ այդ թադավորը, այդ գնոջ մշտական զզվեցներում պատճառով իրեն թադը տեսավ։ Իսկ այսօր այլևս քաղաքացիական։ Այսինքն պատրաստվեցար, քեզի սորվեցուցինք, հիմա Քրիստոս պիտի երկրորդ քալուստի մասը։ Երկրորդ քալուստին ինչ պիտի դնե Քրիստոս։ Մեզ մե ոյը մե մեգուն մազերը գիտի չի շո։ Թադավոր պիտի կա։ Այնա դեն ամեն մարդ ինչ որ ուրաց է ամբողջը մեջտեղ է։ Եվ այդպես պիտի թաղը։ Ես ասեմ շատ բարձ խոսքերով խոսի։ Ահավոր բան։ Բանը մտածես, ահավոր բան է։ Հանորամար մենք ինչքան մետ գելա պատրաստված ընանք, որ մեզի դերը թիմավորենք։ Այդ մեղկի հասկացողություն են, ինչքան պծախնդիր մետ գելան, որ ապտի թուրս ելնենք և գարինանք դերը թիմավորենք, ասպես ինքնավստահ, ինքնավստահ մոգելանք իրեն, որ ես կարելի եղած ինչապ, իբրև մարդ քու քայլերու մեջ, քու ծրագիրներուդ համացայն ապրեցա և քայլեցի։ Այդ բզակնդրության համար սիրելիներ մենք ինչ պետք է։ Շատ պարզ, Աստու խոսքով պիտի միանամ, Աստու խոսքին հետ պիտի գալեմ։ Եվ դիրոջ մեզի սահմանած ճամփան, գծած ճամփուն մեջ պիտի մնամ։ Որպեսզի կարենանք կարելի հազին չապ մեղքեն հերու մնալ և դիրոջ քալուստին պատրաստ լան։ Եվ ասենք իրեն, ահավ ասինք մեր ցերկերը թադարդ չեն, մենք ասինչ գործերը աշխատած են։ Հետևաբար սիրելիներ, այսօր իբրև քալստյան գիրագի, ինչպես ասի, մեզ պատրաստեց երկրորդ քալուստին, այլևս չկա մեգումը, գլուխը շոյեն, այլ հաշիվի ժամանակը։ Անոր համար մեր աղոթասածներուն թրքի մեջ գսե արդարությամբ մի թավեսցի, այլ քթությամբ քով քավեսցի, որովհետև եթե արդարությամբ մի թավե, ինչպես նաև աստվածաշունչը գսե չկա մեկը, որ մտորվի։ Մեր սուպերուն խոսքի մեջը նաև իրենց քրքերուն, կրած քրքերուն մեջը գսե, եթե աստված արդարությամբ մեզի թադարան դարի, մեկը չփրկվի։ Անոր համար գաղաչենք, որ արդարությամբ չթադեն, այլ քթությամբ քաղություն ունեն։ Հետևաբար սիրելիներ, եկեք մենք բոլորս միասին աղոթենք և փառք տանք, քողություն տանք Եղբայրուն իր տված բոլոր փառքներուն համար, հատկապես այս բահեսողության ընթացքին, ինչ որ վեց գիրագիներ հաջորդաբար մենք պատրաստվեցանք դերը թիմավորելու համար, նաև աղոթենք մեր բոլոր գարոդյաններուն, հիվանդներուն, ճամբորդներուն, քերության մեջ եղողներուն, մեր զինվոր սահմանապահ երիտասարդներուն և զանազան դժվարություններուն մեջ եղողներուն, աղոթենք, որ Տեր Աստված ինքը հասնի ամեն մեկուն ցավին համաձայն յուրաքանչյուրին, դաստուրիչ փալասան դառնա մեր բոլոր գարոդյաններուն։ Ըստ հիշեցումը մանեմ, Աստուծո կողքով կարճապատ զարգազարդ է, չմոռնանք, որ զարգազարդին մենք թափորով ուքանք թեպի եկեղեցի ժամը 10-ին, և նաև Սիտենյաս դերևներ և կամ Ալմավենյան դերևներ, անոնք որոնք ունան իրենց հետ բերել, լավ գնալ, ավելի գճոխանա մեր թափով։ Հետևաբար փառք և երկրպագություն, խոր և որդու և Օգնուս Սրբո, այժմ և միշտ և հավիտյան Սավիդենի համար։
Եմ ճաշում ես համարձակաձայն բանբարով, հանար ուսբերանս մեջ, կարդանս կես երկավոր են հայց երկե և ասել։ Բզդիկ իշեցում է դնե Աշոտ թբիրը, անշուշտ ծուցագին վրա քրված է այդտեղ դախտագին, որ գիրագի որ զարգասար, անշուշտ ես որեն վեր թրմպացեքի առառողությունն է, ժամերը գտնակ չտել այդ ծուցագին վրա է, շուրանգարը։ Ալիշում եմ միշտ եմ ավիտ եմ սապիտ եմ իտամ են